լավատե շինա չի կարա բժիշկ աշխատի, չէ՞։ Մենք ամեն հիվանդի հետ աշխատելու ես բազային կրթությամբ մանկաբույժ եմ։ Մենք պետք է միշտ հույս ունենանք, որ բուժելու ենք հիվանդին, օգնելու ենք։ Հիմա պատասխանեմ մեր սիրելի Անժելայի հարցին, ինչով է լավ։ Նախ լավն է, որ բյուջետի վրա զգալի նախ բերը պատասխանես, հա, 131 հատ էին նրանք, հա։ Հոգի, հա, դարձան 105, ասենք 26-ով պակասեց, ճիշտ է ազգային ժողովը։ Առաջի բացառիկ դեպք է, եւ մենք ազգային ժողովի նախագահի չեմ ուզում նախորդներին վիրավորել, շատ մեծ հարգանքով եմ նրանց նկատմամբ, ես միշտ հարգանք եմ ունեցել, բայց մենք ունենք այսօր գիրտ, գիտության դոկտոր, ինչ ասեմ, բարոյական բոլոր նրա հատկանիշները շատ բարձր մակարդակի անձնավորություն, բավարարում եմ նկատում։ Այսօր մի քանի օդիոս դեմքեր, որոնք բոլորդ գիտեք, որ ազգային ժողով կա, իսկ այլ նպատակները փարկասում, նրանք այլևս մենք չենք տեսնի։ Դա մարդիկ էին, որոնք չընտրվելու դեպքում մեկը չինեմ, մանկապարտեզի հոսանքն անջատ է, մեկը իր արած ասֆալտի վրա բերել երկու բեռնատար քարա թափե, որտեղ որ չգնան դա։ Այդ մարդիկ այլևս չկան ազգային ժողով, դա ինձ համար շատ մեծ ուրախություն է։ Իսկ առավոտյան մասին ինչ կասեք։ Նույնը կասեմ, այնտեղ ինչ-որ նորմալ լավ կառավարություն է համենայնպես, ես երկար տարիներ ղեկավարում եմ բժշկական լուրջ ծառայություն, բժշկական հիմնարկ, մենք երբեք այսպես, պարզ ասեմ, մելաճնշում չեն զգում, անկեղծ ասեմ։ Իսկ բավականին լիբերալ, ազատ։ Հա, այդ բառը գուցե դուք ավելի ճիշտ ասեք, հա։ Մենք բավական ազատ աշխատում ենք, հիմա չգիտեմ, ասեք ոսկեր կա, սրան հանում են, նրան են տանում, նրան բերում են, սրան են տանում, բայց ես որպես այդ համակարգի, այսպես ասած, հնաբնակ, Պարոն Ասլան, այսքան ամիսների ընթացքում ինչ փոփոխություններ եք նկատել նոր կառավարության գործունեության ընթացքում։ Ասացի, որ առաջի անգամ է ծանր բավական թանկարժեք դեղորայքը այսօր քաղաքացիներին, մեր պացիենտներին անվճար տրվելու է։ Հետո անկեղծ, ինչու՞ չեք սիրում լավը լսել։ Ես ասեմ, Անժելան ինձ լավ ճանաչում է, ես քննադատողել եմ, բայց այսօր ես ընկերներ ունեմ, հարազատներ, ովքեր իրանց գործնային բնույթից ելնելով շատ հաճախ շփվում են մաքսատան հետ։ Ես ուրիշ մարդիկ այնպեսի բաներ են պատմում, ասում են, երբեք sense չի եղել։ Պարզ ասեմ ձեզ, որ շատ ազատ մաքսատուն մտնում են, իրենց ապրանքը դուրս են բերում, կամ ներ են մուծում, որ այս է մեկը նրանց չի կանգնացնում, չորտեղ համաշխարհությամբ չեն զբաղվում։ Ես այդպես ինֆորմացիա ունեմ։